Երբ որ հնարավորություն տան որոշելու, ասում եմ, այնքան արդարացի ու ճիշտ որոշումներ կայացնենք, որ ամեն մարդ կզգա, որ դա իրան է վերաբերում, իր ընտանիքին, իր ոլորտին։ Այսքան մենք 20 տարի է մասնակցում ենք, ներկայացնում ենք, նորից եմ ասում, զրոյից կայացած, տեսած, պատկերացող, սարքող, կառուցող, այս երկրում ծնվել եմ, այս երկրում մեծացել եմ, մեծում կայացել եմ, քանդածը վերցել եմ, կառուցել եմ, ինչ ոլորտի ձեռ եմ տվել, ծաղկացել եմ, տասնյակ հազարավոր աշխատատեղեր ստեղծել եմ։ Հիմա իմ ուզածը, որ հնարավորություն տաք, որ ճիշտ որոշումներ կայացնենք, անհնարին ոչինչ չկա։ Ի՞նչն է այսօր պատճառը, որ բոլորն էլ ասենք, թե այս վիճակին ենք հասել։ Սխալ կառավարման շնորհքն է։ Ոչ ճիշտ մարդիկ, որ պաշտոններին նստել են, որ երբ որ անցյալ չունեն, պրակտիկա չունեն, այս պատահական բերել դրել են անփորձ երիտասարդների գործի։ Հիմնական խնդիրը սա է։ Կամ այսօր հիմա մի բան էլ են փոխել, սիրելի ժողովուրդ, որ մարզպետին նշանակում են, մարզպետին չեն ընտրում։ Ասենք ոնց կարելի, ասենք այդ մարդ հիմա այս ամբողջ մարզում մարդիկ ուզում են, որ իրենց մասին մտածեն, իրենց հոգսերը հոգան։ Մարդին Երևանից կուղարկեն, որտից կամ իրենց թիմակիցն է նշանակում են։ Մարզպետը պետք է ընտրովի լինի, ժողովուրդը դա տեսած լինի, որ այդ մարդը կազմակերպում է, մտահոգ է, հասկանում է, մարդու մատից փուշ է անում։ Կան խնդիրներ, որ պետք է կարգավորել ժողովուրդը։ Իսկ ընդհանրապես հնարավոր է մարզպետներին վերացնել։ Ամենակարևորը, Ժորժ ջան, այսօր առաջնայինը հարկավոր է, որ գյուղ նախարարությունը վերականգնի։ Այսօր բոլոր ասենք թե իրարու գործով, անելով, մշակելով, պահելով, որ կարողանան դիմելու տեղ ունենան, որ կարողանան դիմեն իրենց մատից փուշ անեն։ Այսօր գարունա, վարուցան կա, պետք է անեն, ոչ սերմ կա, ոչ պարարտանյութ կա, ոչ սիլիտրա կա, սիլիտրան էլ 13,000, այդ բոլոր խնդիրները պետք է նախօրոք գյուղնախարարությունը պատվիրի, բերի, գյուղապետերին տա, մարզպետը պետք է բերի տա գյուղապետերին, գյուղապետերն էլ պետք է լիարժեք ըստ հողատարածքի մարդկանց բաժանի ոչ թե 13, այլ 5000, 6000 դրամով, որ պարզ միանգամից էլ գումարը չուզի, գումարն էլ ասի բերք ու բարիք ստեղծի, կվաճառես, աշնան էլ կբերես, քու գումարը կփակես առանց տոկոսի, որտեղ բերք ու բարիք ստեղծող ընտանիքը, մարդը պետք է կարողանա իր ընտանիքը բարեկեցիկ պահի, ժողովուրդ ջան։ Չլուծվող խնդիր չկա։ Գյուղնախարարությունը վերացրել են, ժողովուրդը մնացել է անտեր։ Այսօր քանի նախարարություն միացրել են, սարքել են մի նախարար։ Կամ ժողովուրդ այսօր պարտքերի տակ, տուրքերի տակ, որը ասենք թե շտրաֆների տակ, խեղճ մարդը ինչ ան, այսօր սաղ թանկություն, ճար չկա։ Պետք է պետությունը մտածի, պետությունը որոշում կայացնի, որ ժողովրդին, ասենք թե հիմնական վարկերը ներում շնորհի ժողովուրդ։ Էն Նիկոլն ասավ այն ժամանակ, ճիշտ է, բայց չարի։ Եղբայր ջան, հիմա ես ասեմ, այսքան ժամանակ մենք բան ասած լինենք, չանենք, ոչ այսօր պաշտոնի կարիք ունենք, ոչ գումարի, ոչ ճանաչման։ Այսօր նայել է, որ ուզում եմ մեր երեխերքը, իմ երեխեն, ձեր երեխերքը ապահով երկրում ապրեն, որ այսքան առանց դրանց ստեղծած այդ հեղինակությունը մնա։ Իսկ դա հնարավոր է։ Պետք է միասնական ասենք, դե կազմեն ընտրություն կատարենք ու վերջանա։ Դե չէ, կեսը չի գնում ընտրության։ Մենք նայ, պարոն Ծառուկյան, երկուսով պոստավիկ ենք, Ղափան եմ ծառայել, Այո։ պոստ եմ պահում, երկրապահում, կամավորական ջոկատում։ 20 թվից էլ գնում եմ ներքին հանդ։ Այն ժամանակ նորմալ էր, հիմա համ դահակ ունենք, համ 10,200 դրամ էր օրը, հիմա սարքեցին 8000 դրամ։ Հետն էլ դրանից մի 90,000 պահում են, տակը մնում է 117,000 դրամ։ Մի ամիս պոստ եմ կանգնում առաջնագից 117,000 դրամ էլ չեմ գնում։ Իմ ասածը, ես ասենք եւ պաշտպանության համար 18 տարեկան երեխաներին սահմանի վրա ուղարկել չի կարելի։ Իհարկե, դե մենք ենք առաջնագիծ։ Դուք եք անում, դրա համար ձեզ ասենք թե պետք է նորմալ աշխատավարձ, դե ես գիտեի, ասում են բարձրացրել են գումարները, մեծ գումարներ են տալի։ Գումարներ պետք է տան հիմնական պայմանագրային ծառայողներին, որը փորձ ունի, պատերազմին մասնակից է, նա ասենք թե պրակտիկա ունի, կարող է լիարժեք պայքարել, կռվել։ Ոչ թե 18 տարեկան անմեղ երեխաների սահմանի վրա, որ զենք բռնել չի գիտի, չի գիտի ոնց պաշտպանի, որ դա բոլորի սիրտը պետք է ցավա։ Ավելի լավ է 10,000 պայմանագրային ծառայող լինի, քան թե 30-40 հազար անփորձ երիտասարդ, որ դա իրոք մարդու սիրտը պետք է ցավա։ Ես դեմ չեմ, սարքել են տարուկես, կարան սարքեն 3 ամիս, որտեղ նրանք սահման պահող չեն, այլ նրանք կարողանան սովորել, կրթվել, պարապել։ Այն մարդիկ, ովքեր ուզում են իրենց տունը պահեն, ովքեր փորձ ունեն, պարապած են, կրակել գիտեն, տեղեկացված են, մասնակցել են պատերազմին, թող բարձր գումար նշանակեն, մարդիկ գնան եւ իրենք աշխատեն եւ սահմանը պահեն։ Իրենց ընտանիքն էլ բարեկեցիկ պահեն։ Ժորժ ջան, քեզ ձեզ նորից եմ ասում, այս անգամ որ մենք ծրագիրը կազմել ենք, բոլոր ոլորտի ներկայացուցիչների հետ խոսել ենք, ինչ խնդիր ունես, ինչ պրոբլեմ ունես, սկսած ուսանողից, ծառայողից, թոշակառուից, արվեստագետից, շինարարից, բոլորին հարցել ենք։ Ու ամեն մեկի խնդիրն ու թերությունը, խնդիրն ու պրոբլեմը ասելով, մենք միայն դրանք, ասենք, դե լուծումներն ենք նշել։ Այսօր անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ։ Այսօր պետք է պետությունը հնարավորություն տա ժողովրդին աշխատելու։ Աստծու կամոք Աստված մեզ ինչ ա տվել։ Ինչ ունի մեր պետությունը հարստություն, հանքարդյունաբերություն ա, բնություն ա, հողատարածքներ ա, վարելահողեր ա, որ կարողանաս ճիշտ կազմակերպես, որ երկրում ինչ ա պետք։ Կարողանաս արտանես, հիմա ասենք, այս տարածքներում, որ կարողանան սառնարաններ կառուցեն, օրինակը ծառայել եմ, մենակ ես, որպես անհատ չեմ կարա։ Վարդենիսում խոսում էին, եկել են Սարիվանը ստել են, ժողովուրդը ուզում էր գնար, որ ցույց տվեցին, որ ներդրում են կարել, որ եթե Ծառուկյան ներդրում արել, ուրեմն ամեն ինչ նորմալ է, չենք հանձնել։ Մենք միասին աշխատել ենք, մի սայրումից եմ։ Գուցե էլ տանը, մարդիկ արդեն մի քիչ պնդվել են, չէ՞ որ Ծառուկյան թե ներդրում արել, ուրեմն մնալ է։ Խոսքը գործը։ Ես դրա համար հիմա ասում եմ, Ժորժ ջան, անհնարին ոչինչ չկա, հարկավոր է ծրագիրը կազմել, որտեղ ինչ ա պետք։ Հիմա այստեղ ասենք սառնարանային համակարգ ստեղծեցին։ Մարդիկ բենզակալոնկա են քայլ-քայլի վրա դնում, են դրեց, ես էլ դրեմ։ Այս է ցավը տանեմ, սառնարան դրեք։ Բանկից փողը եկալ սառնարան դիր, 2 տարում փողը կփակես, կընդունես 100 դրամ, 150 դրամ, կվաճառես դեկտեմբերից հետո 200 դրամ, 300 դրամ, 400 դրամ։ Կարտանես Ռուսաստան, կարտանես արաբական երկիր։ Այն ժամանակ 1000 դրամ։ Միանգամից մեկի երեք գումար կաշխատես, իսկ որ անսահմանափակ Հայաստանում մեկ բոլոր տեղերը կարելի է դնել։ Առաջնային ժողովուրդ ջան, այսօր ես դա 21 թվականն էլ եմ ասել, որ եթե մեկը չի կարող ասի Ծառուկյանը ճիշտ ծրագրեր չի առաջարկում, դա հնարավոր չի։ Ամեն ինչ հնարավոր է։ Պետք է լիարժեք առաջին հերթին մարդկանց այսօր վարկերը ներում շնորհեն։ Պարտադիր, այսօր ունենք 650 հազար ընտանիք, ունենք 2 միլիոն 450 հազար վարկառու, ամեն տնից 2-3 հոգի վարկի տակ է։ Եղել է տնտեսական ճգնաժամ, տնտեսական ճգնաժամ, եղել է համաճարակ, կորոնավիրուս 2 տարի, պատերազմ ա եղել, մարդիկ չեն աշխատել, ապրել են, գոյատևել են, պարտքեր ա գոյացել։ Պետությունը հիմա 15 միլիարդ պարտք ունի։ Թող ասենք թե 1 միլիարդ 100 միլիոնը կարողանում է 2 միլիոն 200 հազար մարդու վարկերը զրոյացնի։ Երկիրա վիճակը սա է, քո ժողովուրդը պիտի կարողանա ճահիճից դուրս գա։ Տուժ տուգանքներ ա կուտակվել, նայում ես, ես իմ 200 հազար, 300 հազար, 7, եղբայր, պետք է դա ջնջվի։ Ժողովրդին պիտի շունչ տաս, կյանք տաս, հույս տաս։ Մի հատ էլ պետք է համաներում լինի։ 10 տարի ա, այսօր ասենք ոնց որ կալանավորների քաղաք լինի, եղբայր ջան։ Սաղ, բերդերը լիքը տեղ չկա, տները կալանավորված, այ եղբայր ջան, մի հատ ժողովուրդ ջան, ներում, համաներում, մարդիկ հիմա կարող է մեկը սխալվել է, մեկը եղել է, բայց չի կարելի մարդկանց կալանքի տակ, համաներում պարտադիր, ասեմ, հնարավորություն տվեք տեղում, խոսքս գործ ա, էն էլ ա լինելու, էն էլ ա լինելու, բոլորն էլ լիարժեք բոլոր խնդիրները գիտենք, ցանկությունն ունենք, հնարավորություն ունենք, թիմը ունենք, որ անմիջապես գիծը գծվելու է, մեր մոտ կապ չի ունենալու կուսակցական պատկանելությունը, կապ ա ունենալու մարդը, անձը, փորձը, արդյունքը, կա իրա ցավը տանեմ, միայն առաջ, որ կարգավորվի մարդիկ էլ, դե ձեր ցավը տանեմ, սպասում, ասում եք, տվեք, պահանջեք, ինչ որ ասեմ, արժանապատիվ եւ ազգի պատիվ այդ մեջներս կուղենք աշխարհում մեկ, մեզ կհարգեն, մեր հզորությունը հետ կվերադառնա։ Կարևոր է այս վիճակով օր օրի առաջ չեն գնալ, դուք ինձ լավ եք հասկանում։ Ես երբեք բան չկա, որ ասած լինեմ, չանեմ, չի կարող այդ չիմանալ։ Մեր մարզում ձեր հարգանքը շատ-շատ է, պարոն Ես էլ ցավը տանեմ, բոլոր տեղերում էլ շատ են հարգում։